Յուրաքանչյուր տարի օգոստոսի երկրորդ կիրակի օրը նշվում է շինարարի օրը։ Տոնական օրվան ընթարաճ կազմակերպվել էր միջոցառում, որին ներկա են գտնվել Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը, բազմաթիվ շինարարներ։ Շնորհավորելով շինարարներին մասնագիտական տոնի արդիվ, քաղաքապետ Տարոն Մարգարյանը մաղթել է նրանց աշխատանքային և ստեղծագործական նորանոր հաջողություններ, առողջություն և անսպառ եռանդ, նվիրումով շարունակելու Հայաստանի ու մայրաքաղաք Երևանի շենացման շնորհակալ գործը։ Մենք այսօր էլ հպարտանում ենք հայ վարպետ շինարարի ձեռքով կառուցված բազմաթիվ գոթողներով, որոնք մեր ժողովրդի հազարամյակների պատմության վկաներն ու ապացույցն են։ Այսօր էլ դուք եք շարունակում մեր վարպետ նախնիների ավանդույթները և նվիրված աշխատանքով նաև ձեր հետքն եք թողնում մեր երկրի ու մեր քաղաքի պատմության մեջ։ Ասում են, շենե ու ապագա ունի այն երկիրը, որտեղ չի լռում շինարարի մուրճի ձայնը։ Ու ես վստահ եմ, որ ձեր շնորհիվ այդ ձայնը կշարունակի, հնչել միշտ շենացնելով մեր երկիրը, մեր մայրաքաղաքը։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլորիդ և մաղթում քաջ առողջություն, մասնագիտական նորանոր հաջողություններ ու ապագա սերունդներին մնայուն արժեքներ փոխանցելու անսպառ հաստատակամություն։ Շինարարի օրվա արդիվ շինարարության և ճարտարապետության ոլորտում ունեցած մեծ ավանդի և բարեխիղճ աշխատանքի համար Մակարետ ընկերության տնօրեն Գալինա Եդիգարյանը և հայ նախագիծ ընկերության տնօրեն Գրիգոր Ազիզյանը պարգևատրվել են Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով։ Արտալան Ինդաստրիզ ընկերության գլխավոր տնօրեն Արտաշես Ղազախեցյանն էլ արժանացել է Երևանի քաղաքապետի պատվոգրի։ Տոնական օրվա շրջանակում շինարարներին պարգևներ են հանձնել նաև Հայաստանի Հանրապետության վարչապետն ու Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարը։